Բարև ձեզ։ Ադրբեջանական քարոշչամեքենան ինտենսիվ տեղեկատվական գրոհ է սկսել հայ հանրության դեմ։ Թե քարոշչական մամուլը, թե պատգամավորները, թե իշխանությունների խոսնակները նույն թեզի շուրջ են կառուցում իրենց խոսքը, որի փրև բանակցությունները փակողում են, բախումն անխուսափելի է, թիրախում էլ Սյունիքն ու Արցախն են։ Ադրբեջանի պաշտպանության նախարարության հետ առնչվող Կալիբեր ասկայքը իր հրապարակած հոդվածներից մեկում նշում է. Ճիշտ կլինի կազմակերպել լայնամասշտաբ զորավարություններ բոլոր տեսակի զորքերի ներգրավմամբ Հայաստանի հետ չճշգրտված սահմանի, ինչպես նաև Խանքենդիի մոտակայքում։ Երբեմն, գիտեք, պատահում է, որ զորավարությունները աննկատ վերափոխվում են ոչ այնքան զորավարությունների, քանի որ որևէ մեկը չի կարող կանգնեցնել 100 հազարանոց բանակը։ Փաստացի, կոչ է արվում գնալ ռազմական գործողությունների եւ Հայաստանի եւ Արցախի դեմ։ Բացի այդ, համացանցում տարածվել են բազմաթիվ տեսանյութեր, զորքերի տեղաշարժի եւ այլ պատրաստությունների վերաբերյալ։ Դրանք առանց որևէ ստուգման արագորեն տարածվել են հայկական մեդիատիրույթում, ցավոք առաջացնելով նաեւ խոճապային տրամադրություններ։ Ի հակակշիռ, Հայաստանի Հանրապետության համապատասխան գերատեսչությունները որևէ հակակարոշչական գործիքակազմ չեն կիրառում, ինչի հետևանքով հանրությունը հայտնվում է վտանգավոր հոգեբանական վիճակում։ Իսկ հոգեբանական պատերազմը մեր դեմ տարվող քաղաքականության կարևոր բաղադրիչներից է։ Ի վերջո, ինչի է փորձում հասնել Ադրբեջանը։ Ադրբեջանի նախկին նախագահ Հեյդար Ալիևի խորհրդական, ներկայիս նախագահ Իլհամ Ալիևին հավատարմորեն ծառայող քաղաքական վերլուծապան Էլդար Նամազովը իր Twitter-յան էջում անդրադարձել էր ռազմական էսկալացիայի հարցին։ Ադրբեջանն ու Հայաստանը իսկապես թևակողում են շատ վտանգավոր փուլ, երբ Փաշինյանը փաստացի հետ է կանգնում հետպատերազմյան բոլոր պայմանավորվածություններից։ Ռազմական էսկալացիայի սպառնալիք նորեցոր աճում է։ Այն կարող է տեղի ունենալ արդեն այս տարվա սեպտեմբեր-հոկտեմբեր ամիսներին եւ կրել զգայուն, բայց սահմանափակ բնույթ։ Սակայն լայնամասշտաբ էսկալացիայի ավելի մեծ վտանգ է ներկայացնում հաջորդ 2024 թվականը, երբ գրեթե բոլոր երեք բանակցային հարթակներում Վաշինգտոն, Բրյուսել, Մոսկվա սպասվում է ակտիվության սառեցում։ Նախ, անհասկանալի է, թե ինչից է հրաժարվել Փաշինյանը։ Նրա բոլոր քայլերը միմիայն օգուտ են բերել Ադրբեջանին ու ավելի խոցելի դարձրել Արցախն ու Հայաստանը, բայց ինչպես երևում է, դա էլ բավարար չէ Ադրբեջանի համար։ Ըստ Նամազովի, Ադրբեջանը նպատակ ունի առաջիկայում գնալ գործողությունների փոքր մասշտաբներով, բայց լայնամասշտաբ հարձակման համար կսպասի միջազգային ավելի հարմարավետ իրավիճակի։ Ստեղծված իրադրության անդրադառնալով Նիկոլ Փաշինյանը նշել է. Ադրբեջանը շարունակում է ապօրինի արգելափակված պահել Լաչինի միջանցքը։ Հումանիտար ճգնաժամը Լեռնային Ղարաբաղում հասել է գագաթնակետին։ Ակնհայտ է, որ Ադրբեջանը այս գործողություններով ի ցույց է դնում ընդդեմ Լեռնային Ղարաբաղի եւ Հայաստանի Հանրապետության նոր ռազմական սադրանք ձեռնարկելու իր մտադրությունը։ Նման սադրանքը հիմնավորելու համար շրջանառության մեջ են դրվում կեղծ եւ իրականությանը չհամապատասխանող թեզեր։ Կարծում եմ, իրավիճակն այնպիսին է, որ միջազգային հանրությունը ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի անդամ երկրները պետք է լրջագույն միջոցներ ձեռնարկեն մեր տարածաշրջանում նոր պայթյունը կանխելու համար։ Կարծում եմ, որ Փաշինյանը պետք է ունակ լինի հասկանալու, որ իր քաղաքականությունը ձախողվել է։ Որքան շատ են ախոսում Արցախն Ադրբեջանի կազմում լինելու մասին, այնքան ավելի է մեծանում ագրեսիայի ռիսկը, քանի որ հակառակորդի ախորժակը բնավել Արցախով չի բավարարվում։ Ադրբեջանական տեղեկատվական գրոհը ու պատերազմի մասին հրապարակումները կարող են նշանակել, որ կամ Ադրբեջանը իրոք գործողությունների է պատրաստվում Հայաստանի ու Արցախի դեմ եւ շատ ակնհայտորեն խոսում է դրա մասին, կամ էլ սա տեղեկատվական քարոշչական գիծ է, որի նպատակը հայ հանրության ներսում խոճապ առաջացնելն է, իսկ Հայաստանի իշխանությունների հանդեպ կիրառվում է ուժի սպառնալիքի գործոնը։ Երկու դեպքում էլ գործունենք ուժի ու ուժի սպառնալիքի կիրառման քաղաքականության հետ, որի մասին նույն Հայաստանի Հանրապետության ԱԳՆ-ն ու վարչապետը շատ հազվադեպ են արձանագրումներ անում։ Այն, որ Ադրբեջանը կարող է եւ պատրաստվում է գործողությունների գնալ մեր պետության դեմ, բնավ նորություն չէ։ Այս հաղորդման շրջանակներում բազմիցս փաստերով խոսել ենք դրա մասին ու ցույց տվել, որ մեր իշխանությունների ворթեգրած քաղաքականությունը ոչ միայն չի փրկում ռազմական ագրեսիայից, այլև ավելի է մեծացնում վտանգը։ Ադրբեջանն արդեն հասկացել է, որ ուժի ու ուժի սպառնալիքի կիրառմամբ կարող է մաքսիմալ զիջումներ կորզել Հայաստանից, հարկադրելով հրաժարվել պետության համար կենսական շահերից։ Շատ կարևոր է, որ հայ հանրությունը դիմադրողականություն ունենա ադրբեջանական տեղեկատվական գրողների հանդեպ։ Չի կարելի հանրությանը թողնել անորոշության մեջ։ Հայաստանի իշխանությունները քաղաքական հակառակորդների դեմ կիրառվող մեդիա ռեսուրսը պետք է ուղղեն պետության համար իրական սպառնալիքները չեզոքացնելուն։
քանի որ դա չի արվում։ Մեծանում է ռիսկը, որ հանրությունը հակառակորդի քարոշչության ներքո կարող է խոճապի մատնվել։ Դա էլ հենց Ադրբեջանի նպատակն է՝ կոտրել մեր հանրությանը հոգեբանական ու բարոյական առումով, ինչը կհեշտացնի իր ագրեսիվ ու ծավալապաշտական ծրագրերի իրագործումը։ Այս առումով տեղին է հիշել Սպարապետ Վազգեն Սարգսյանի հայտնի խոսքերը. «Թշնամուտ ուժեղացնողը քո վախն է, քո ցավն է, քո հիմարությունն է»։ Լավ իմացեք, պատերազմից խուսափելու լավագույն ձևը միշտ պատերազմին պատրաստ լինելն է։ Ուզում եք խաղաղություն լինի, պետք է ունենանք ամուր բանակ, կանոնավոր բանակ, մարտունակ զինվոր։ Եթե թշնամին իմանա, որ մենք ամուր բանակ ունենք, չի համարձակվի հարցակվել։ Մենք դատապարտված ենք ամուր բանակ ունենալու։ Հիրավի, սա է խաղաղության երաշխիքը՝ ունենալ այնպիսի պաշտպանական համակարգ, որ մեզ հետ բանակցելը միշտ գերադասեն մեզ վրա հարձակվելուց։